Որ ձեր խնդիրը ո՞րն է, կներկայացնեք։ Մեր Արցախից ենք ասել։ Ես 24 թվին եմ ստեղ զրկվել։ Հենց հա դառնում, որ այս օրենքը մեզ չի վերաբերում։ Նկատի ունեք վարորդական Հա, իրավունքների։ Հերթագրվել են, գնացել, չեն տրամադրել, համա ձեր վարորդականը Արցախում են, դուք եկալ եք։ Եվ ինչ Բայց են ես իմ առաջարկում։ վարորդականս 22 տարի առաջ ես 5 ամիս սպասել եմ, որ Հայաստանում փեչատեն, ուղարկեն, դեռ եկալ եմ։ Եվ ինչ են ասում։ Դե 4 հոգի հելել են վերև, կանչել են նախարարությունից։ Հելել են, տենանք ինչ են էլի ասում, ինչ պատասխան են տալի։ Նույնը Ռուսաստանի։ Նույնը Ռուսաստանի զրկված է։ Ռուսաստանը Մարդ կա, զրկել է։ դեռ զրկվել է, եկես թե մի տարուկես, քիչ է տարուկես իր վարորդական են ձեռից եկալել։ Սա արցախցիներ են էլի, մարդ կա, իջե 20 թիվն են զրկվել, Արցախում են զրկվել, 18, 19 թվերը, սա հարց է, այլի տարբերություն չկա, արդեն ջոգում են, մեկի մի աչքով, մեկի մի աչքով։ Եթե օրենքը գոյություն ունի, պետք է օրենքը սաղի համար գոյություն ունի։ Նարեկ ջան։ Այլի օրենք հանեցին, որ 50,000 մուծում ես, 6 բալով, սա ես օրինակ եղել եմ, այդ Փաշինյանի խոսակցության ժամանակ եղել եմ։ Օրենքը հանեցին, սա ասել համաձայնվանք իր ամեն ինչին, բայց դե բայց Ռուսաստանում է զրկված, այսինքն Ռուսաստանում որ զրկված եմ, ավելի վատ եք պատժում, ավելի խիստ եք պատժում, չեմ Հայաստանը։ Ռուսաստանում հայկական իրավունքից եք Հա, զրկվել։ հայկական պրավից, հա, ես Հայաստանի քաղաքացի եմ։ Այդ չեմ 50,000, 50,000։ Դա այդ վախն ես մենակ 50-ը վճարում, եթե քո վարորդականի ժամկետը չի ավարտել։ Հա։ Եթե ավարտել է, պլյուս 10, 12-ը 300 էլ ես մուծում։ Հա։ Պլաստիկի Հա, պլաստիկ։ Մեկի մսալը 6 տարի ունեմ, մինչև 32 թիվ Մենակ այս բանը, որ ուժի մեջ մտավ, հա, դուք գնացիք այդ համապատասխան ID քարտ էլ ունեմ։ Հա, Աշխատում ինչ է դե ասես։ շարքային է, Հա։ ինչ կարող ասի, ասում որ սենց նայեմ ես։ Ինչ որ տարբերություն զգում ես, քո փաստաթղթի մեկ էլի։ Համա չէ, բան չունեմ ասել։ Ասում բարո բան չունես ասում, նայ, հիմի ներկապային բազան գոյության մեջ է։ Արցախի բազանա ներքին գործերի նախարարության։ Մեկ է ձեր։ Ուրեմն կա, չէ, ձեր ծրագրի մեջ բազան կա, որ դու կարող ես նայես։ Որ բազան չլինի, մի սաղն է զրկված կլինի։ Մարտի 30 վերջանը մա վարորդականին։ Նույն Արցախի բնակիչն է, էլի մեկն է։ Արցախցիներին Հա, 30 Քանի վերջանը, հոգի է։ 10 տարին Չէ, ավարտել է։ քանի հոգի է այս խնդրի առաջ կանգնած Շատ տեղեկություն։ կան, շատ կան, պրոստը հազարից շատ է, պրոստը մարդ ստե չեն իրովա կանեն։ 1080 հոգի են, դե մեջներից ընդ հոգեբուժարանից, բանից, տենց եկան։ Մենք մի երևի մի 1000 հոգի հազիվ էլ լինենք, չլինենք խոսքի։ Օրենքը որպես օրենք շատ լավ, շնու շատ լավ է, որովհետև լիքը մարդիկ կան, ես այն վաղվանից որ եղել եմ, մարդիկ կան տարիքով, որ իրանք, ասենք, իրոքից չեն կարա սովորեն հանձնեն, հանին լավ արեցին, բայց չի բաժանեցին իրարից, ախպեր։ Այսինքն, եթե օրենք է որպես օրենք, թող անցնի բոլորի վրա, չի ինձ, ասենք, չի, ասենք, ես որ Ռուսաստանում եմ, Պասպորտումս գրած է Հայաստանի Հանրապետություն, ծնվել եմ Հայաստանում։ Դուք չեք ուզում է ձեզ նկարեն, հիմա որ խոսում եք։ ես? Չի նկարած։ Հա, հա։ Դուք ինչ, դուք էլ եք այս Իմս էլ 18 թվի էլի խնդիր է, որ չմտա այդ հանած օրենքի մեջ, բայց տարբերությունը ո՞րն է էլի։ Ասենք մենք մարդ չենք։ Դուք Հայաստանի Այո, քաղաքացի եք։ Հայաստանի քաղաքացի եմ, գնացի մռու որ ասի փորձեմ, նայեցին, ասին 4 ամիս պակասում է, քոնը չի ասնում։ Այն վաղ պարեկային ծառայություն չկար, այն վաղ բալային համակարգ չկար, բայց ասենք բալային ինչ կա։ Ուղղակի, եթե ընդհանուր օրենք է, թող բոլորին վերաբերվի, մենք էլ ենք մարդ, հա, մենք էլ մեքենա ունենք, մեքենայով աշխատում ենք, տուն ենք, բան վերջը, հազար հատ հարցեր կա, որ կապված է վարորդականի հետ։ Այդքան ուղղակի կխնդրենք վերանայել։ Ես թե եմ էլ ընկեր, ասում եմ, Ես իմ էլ եմ ջանը, երկու անգամ եկել։ անկեղծ եմ ասում, այդ խոսակցության Հիմի որ սենց խորը գցում ես որ ասես տալիս եմ իմ ջանը, այս Հա, բայց սաղս էլ ուրախացել շատ Սաղն էլ ուրախացել է, սաղն էլ ուրախացել է։ Անձրևի տակ, ասենք, խառնվել է իրար, չի հասկանում, տաքսի կանչեմ, մնամ անձրևի տակ, էթամ հետևից ինչ ամ, այդ ձևի ուրախացել ենք։ ախպեր։ Հիմի եթե ես իրավիճակ Ընտրեցիք Մարդ ենք, իրան, մենք էլ հա, ենք հիմա էլ պրավա չկարեց։ Երեք չեմ կարող մտնել, ասվածների քաղաքացի չեմ։ Հա։ Բայց դե անոր այդ իսկ քարտուս եմ անել։ Նույն Հայաստանի Հանրապետությունը նկար։ Իրենք էին հանդիպում, հա։ Հա, հա, դրանք Ինչ որոշվեց, Արտուշ ջան, ինչ ասեցին։ Հիմա մեզ ասին դիմում գրեք, արցախցիները դիմում երկու օր առաջ գրել մեր արցախցի ընկերները։ Հիմա ասին 18 թվի համար է դիմում գրեն, մեկ է Ռուսաստանի համար։ Երկու հատ դիմում հիմա կգրենք, 15 օրից մեր պատասխանը կտան։ Իրանք ուզում են վերնայեն, հասկանում են եւ իրանց սխալը, որ պիտի չմասնատվի մեր ժողովուրդը, օրինակ խի արցախցիներին չեն տալիս։ Խեն այս մարդիկ տուժված մարդիկ են։ Առաջնահերթությունը այս մարդկանց պիտի տան։ Ու Մռույում, անես կոպիտ, այդ Մռույի աշխատողներին էլ եմ ասում։ Արցախցիների ժողովրդի հետ հանգիստ վերաբերմունքով խոսացեք։ Ոչ թե դուք արցախցիք եք, գնացեք, ձեզի չեն տալիս։ Այդպես պետք չի։ Նրանք մեր ազգն են, մեր ժողովուրդն են։ Ու իրան շնորհիվ բոլորին նորից եմ կոչ եմ անում։ Իրան շնորհիվ մենք Արցախը հետ ենք բերելու, որովհետև իրանք սաղ տարածքները գիտեն։ Իրան շնորհիվ։ Ու իրանց պիտի փայփայենք, ասենք մեր ազգն են։ Վсё, այդքան։ Իսկ խնդրի լուծումը ո՞նց է լինելու։ Այսինքն ներկայացրել են Դիմում եք գրելու, հա։ Առաջի օրը արցախցիների կողմից եմ ասեմ, 3 առաջի օրը դիմումը ներկայացրել ենք 15 աշխատանքային օրում, պատասխանը ստանալու ենք, բոլոր արցախցիները իմացեք, որ սպասեք 15 աշխատանքային օրում պատասխան կստանաք։ Կառավարությունից էդ ենք գնացել։ Շատ են, հա, արցախցիները, որ Շատ-շատ, նաև մարդիկ ունենք, 10-ից 15 հոգի կա, որ մուծումները արել են, դաժե հայտ Անցած անգամ Արցախից Կիրովականից եկել է գործի տեղից, ինքը ՊՆ-ի աշխատող էլ է, գործի չի կարա հիմա։